Ողջույն, բարեկամներ։ Այսօրվա մեր դասն է Unit 10B, Practice Your Reading։ Պետք է զարգացնենք բանավոր խոսքը։ Եվ այսօրվա մեր բանավոր խոսքի զարգացման թեման է տարվա եղանակներ։ Do you know the seasons? Ինչպես կլինի եղանակ անգլերեն, ինչպես կլինի եղանակ հայերեն, տարին քանի եղանակ ունի, որոնք են տարվա եղանակները, տարին քանի ամիս ունի, քանի ամիս ունի յուրաքանչյուր եղանակ, որոնք են գարնան ամիսները, որոնք են ամռան ամիսները, որոնք են աշնան ամիսները և որոնք են ձմռան ամիսները։ Եղանակի թեման մեր կյանքի անբաժանելի մասն է կազմում և մենք պետք է ունենանք բառապաշար և քերականական գիտելիքներ մեր մտքերը արտահայտելու, երկխոսելու համար։ Եվ այսպես թեման տարվա եղանակներ, the seasons։ Եկեք համեմատենք անգլերեն season և հայերեն եղանակ բառերը։ Հայերեն եղանակ ասում ենք և տարվա եղանակին, և օրվա եղանակին։ Օրինակ, այսօր շատ լավ եղանակ է, և այս տարի շատ բարենպաստ եղանակ էր գյուղատնտեսական աշխատանքների համար։ Երկու դեպքում էլ գործածեցինք եղանակ բառը։ Իսկ անգլերենում տարվա եղանակը կասենք season, իսկ օրվա եղանակը կասենք weather։ Ուրեմն season տարվա եղանակ, weather օրվա եղանակ։ Չնայած այս դասին մենք խոսում ենք միայն տարվա եղանակի մասին։ Հիմա հինգերորդ վարժություն, read and practice։ Պետք է կարդանք և վարժվենք։ There are four seasons in a year։ Հիմա նայեք ինչպես ենք թարգմանում։ Հայերեն ասում ենք տարին ունի, սկսեցինք այսպես, տարին ունի չորս եղանակ։ Անգլիացին ասում է There are four seasons in a year։ Նախադասությունը սկսում է there are-ով։ Եթե իրենք ասում են կան չորս եղանակներ տարվա մեջ, բառացի այսպես է թարգմանվում, ուրեմն նախադասությունը սկսվեց there are-ով։ Հիշենք, որ եթե կա բառը կա կամ հոգնակի կան բառերը կան, ուրեմն նախադասությունը սկսում է անպայման there are-ով։ Այլ ձևաչափով սխալ կլինի սկսել նախադասությունը։ Հաջորդ նախադասությունը. They are winter, spring, summer and autumn։ Նախադասությունը սկսեցինք they are-ով։ Երբեմն շփոթում են, թվում է, թե սխալ է գրված այստեղ։ Առաջին նախադասությունը there are, հետո they are։ Սխալ չէ, սա ճիշտ նախադասություն է։ Եթե առաջին նախադասությունը կոչվում էր կան, there are, երկրորդ նախադասությունը they are։ Առաջին նախադասության դեպքում there ցուցական դերանունն է հոգնակի թվով, երկրորդ նախադասության մեջ they are անձնական դերանուն, երրորդ դեմք հոգնակի թիվ և օժանդակ բայը are։ Ուրեմն they are winter, spring, summer and autumn թարգմանելու են։ Դրանք են ձմեռ, գարուն, ամառ և աշուն։ Նորից սկզբի նախադասության նման There are 3 months in one season։ Յուրաքանչյուր ամսվա մեջ կա 3 ամիս։ December, January and February are winter months։ Դեկտեմբեր, հունվար և փետրվարը ձմռան ամիսներն են։ March, April and May are spring months։ Մարտ, ապրիլ և մայիս ամիսները գարնան ամիսներն են։ Summer months are June, July and August։ Ամռան ամիսներն են հունիս, հուլիս և օգոստոսը։ Autumn months are September, October and November։ Աշնան ամիսներն են սեպտեմբեր, հոկտեմբեր և նոյեմբեր։ Կարմիրով գրված է Remember the new words։ Հիշեք նոր բառերը։ Այս առաջին բառը seasons, եղանակներ, երկրորդը months, ամիսներ։ Ուրեմն season-ի տակ գրված է չորս եղանակը. Winter, winter, spring, ձմեռ, գարուն, summer, ամառ, autumn, աշուն։ Կարդացի O, A, U տառերը կարդացի O, իսկ վերջին N չենք կարդում, autumn։ Հիմա անցնում ենք ամիսներին. January, հունվար, February, փետրվար, March, մարտ, April, ապրիլ, May, մայիս, June, հունիս, July, հուլիս, August, օգոստոս, September, սեպտեմբեր, October, հոկտեմբեր, November, նոյեմբեր, December, դեկտեմբեր։ Վարժություն 6։ Պետք է լրացնենք նախադասությունները։ There are four seasons in a year։ Այստեղ seasons։ Հաջորդը. The seasons are, եղանակները որոնք են? Spring, summer, autumn and winter։ Շարունակում ենք։ There are 3 months, այստեղ months, ամիս, in one season. Winter months are December, January and February. Spring months are, գարնան ամիսները, March, April and May. Summer months are June, July, August. Autumn months are September, October and November։ Հիմա ասում ենք 7-րդ վարժությանը, որտեղ ուրեմն երկխոսություն է, հարց ու պատասխան։ Նախադասությունները, որոնք որոշ դեպքում սկսվում են հարցով, մենք պետք է պատասխանենք, որոշ նախադասություններ կետեր են, տրված է միայն պատասխանը։ Այսինքն, նայելով պատասխանին, մենք պետք է որոշենք, թե ինչ հարց ենք կազմում։ Ուրեմն, առաջին նախադասությունը հարցը կա. How many seasons are there in a year? Տարին քանի եղանակ ունի։ Պատասխանը. There are four seasons in a year։ Հաջորդը։ Պատասխանը. They are winter, spring, summer and autumn։ Դրանք են գարուն, ամառ, աշուն, ձմեռ։ Ուրեմն արդեն հարցը մենք գիտենք ինչ ենք կազմելու. What are the four seasons? Որոնք են չորս եղանակները։ Այստեղ what are the four seasons? They are winter, spring, summer and autumn։ Հաջորդը։ Ունենք հարց, պետք է պատասխանենք. How many months are there in one season? Մեկ եղանակի մեջ քանի ամիս կա։ There are 3 months in one season, պատասխանը։ Հաջորդը, հարցը կա, պատասխանելու ենք մենք. Which are winter months? Winter months are December, January and February։ Հաջորդը պատասխան ունենք գարուն, spring months are, գարնան ամիսներն են մարտ, ապրիլ և մայիս։ Which are spring months? Which are spring months? Spring months are March, April and May։ Հաջորդը հարցը կա. Which are summer months? Summer months are, ամռան ամիսները, June, July and August։ Մյուսը, անցանք աշնան ամիսներին։ Autumn months are, ուրեմն հարցնելու ենք. Which are autumn months? Which are autumn months? Autumn months are September, October and November։ Մի փոքրիկ ոտանավոր. Spring is green, summer is bright, autumn is yellow, winter is white։ Գարունը կանաչ է, ամառը պայծառ է, աշունը դեղին է, ձմեռը սպիտակ է։ Եվ կրկնում եք այստեղ տարվա եղանակները և փաստորեն ածականներ՝ green, կանաչ գույնը, bright, պայծառ, yellow, դեղին, white, սպիտակ գույներն էլ կրկնեցիք։ Ութերորդ վարժություն, ասում է, նայեք նկարին և որոշեք, թե ինչ եղանակ է, և ասեք, թե այդ եղանակը ինչ ամիսներ ունի։ Նայում ենք, ձմեռ է, it is winter, և ասում ենք winter months are, ձմռան ամիսներն են, December, January and February։ Ըստ մեր ոտանավորի պայծառ ամառ, ամառ է, it is summer։ Summer months are June, July and August։ Գարուն է, ծաղիկներ, բողբոջ, it is spring. Spring months are March, April and May. Եվ վերջինը, it is autumn, աշուն է. Autumn months are September, October and November։ Շատ հեշտ մատչելի դաս է։ Ինձ թվում է հեշտությամբ կյուրացնեք, կօգտագործեք ձեր երկխոսություններում, առօրյա խոսքում, իսկ դուք բաժանորդագրվեք մեր դասին, մեր էջին, հավանեք մեր էջը և գրեք ձեր մեկնաբանությունները։ Goodbye։